իմանան քո իրական դեմքը, այդ պահերը չեմ դնի։ Էլի սկսեց հորանջել։ Քնից նորա բեկած էր, մի հատ էլ ատամներ դլվա, նոր սկսենք։ Մեր նոր կհակաճառե մի թեման, այդ նորից էլ է։ Ձևիստ։ Ես եմ ալը ձևիստ։ Ողջույն սիրելիներս, եթերում է կհակաճառեմը, և այսօրվա համար ընտրել ենք մի շատ հետաքրքիր և հավետ արդիական թեմա. Հարս, կեսուր և նրանց մեջտեղում տղամարդ, սկեսրայր, նաև ինչի ոչ։ Սկեսրայսորաբար պուլտը ձեռը բանա նաև ձերևցրի վրա նստած։ Լավ, պատրաստ եք։ Գնացինք։ Ինձ թվում է, այս վիդեոն բոլորի հարցն են լինես կես ցավոտ տեղնա, ու իրանք հենց վերնագիրը կարդան, պիտի գան, նայեն, որ միած սրտով անգս կան, բայց կպաշտպանենք կես ունեին թե հարցներին, դա դեռ պարս կլինի վիդեոյի ընթացքում, որովհետև այսօր եկել ենք ոչ թե պաշտպանելու կամ գցելու, այլ պարս քննարկում անելու, ինչը ոնց է, ինչի է և ով է այդտեղ մեղավոր։ Խորեն, մի երկու բառ դու ասա։ Ինչ ասեմ, ինչի հետ, ինչ չգիտեմ որտեղից սկսեմ, մեզ բան թեմա է, ինքը սենց բազմակողմանի բան։ Բասի, ես կկտրենք, չի կարի սկսել հաղորդում ու չի մանալ ինչից խոսել, արի մտածենք նոր։ Ես հարցտամ, դուք պատասխանես։ Այդ որ օրինակ, երևի թե ես գիտեմ քո պոզիցիան այդ հարցի շուրջ, բայց վսյոտակի այս հարցը շատերին է տանջում, ապրեն միասին, թե առանձի, մի մասը ասում է, որ նոր աստեղ ընտանիք է, միասին ապրեն, մեծերը սովորացնեն և այլն, մյուս մասը ասում է, որ չէ, առանձին և այլը։ Ես իհարկե ունեմ իմ պոզիցիան, բայց եկեք առաջինը լսենք։ Առանձին բաց չի։ Իսկ ոնց կհիմնավորես։ Որ մարդիկ ստեղծեն իրանց կենցաղը, որտեղ ամեն ընտանիք ունի իր կենցաղը, կարող են իրանց կենցաղը ստեղծեն, իրար ոչ էլ միացնում է ընտանիքը, որ իրանք իրանցն են ստեղծում, ոչ թե եղածի վրա են կառուցում, այլ նորն են ստեղծում, հենց իրանցը։ Կոնկրետ անկեղծ եթե լինեմ, ինչ է ցույց տալիս կյանքը, պրակտիկան, փորձը, իսկ դիտողությունը նարասել են ժեստիկուլյացիա, դու խոսքդ մի քիչ հանգիստ լա։ Ինչ է ցույց տալիս կյանքը, պրակտիկան, փորձը, աշխարի լավագույն երկու մարդուն էլ հարս կեսուր հարաբերություններում բերես մեկ տեղես, առանձին իրենք ընտիր մարդիկ են, բայց այն որ ծեցված խոսքա, բայց խոհանոցում պիտի մի տիրուհի լինի, տանը մի տիրուհի, առանձին երկու մարդ կարող շատ լավը լինեն, բայց եթե մի տան մեջ ապրեն, պալյուբոմ ու կոնֆլիկտները անխուսափելի են, որովհետև արդեն ձևավորված կեսուրը, որը հազար տարվա կինա, ոչ պակաս ձևավորված անհատ, երևի թե արդեն չափազանցության շեմը հատած աղջիկը, գալիս ու բախվում են մի տեղում, անգամ հարազատ մայրն ու աղջիկը ունենում են կոնֆլիկտներ սովորաբար, ուր մնաց թե գենետիկական որևէ կապ չունեցող, առանձին իրանց համար ապրած ու հանկարծ տղայի միջոցով իրար հետ նույն տան ապրող հարսուկես Սուրը։ Ես հումա այդ սաղ ամբողջը, այդ մրցակցությունն է, որ անի մաստ բանը իրականում, մրցում են իրար, այդ ինչ իչ են մրցում։ Ունդ աշնահամով տղաճան հլաստան։ Ասենք ամեն մատ իրանում ինչ մաստ ունի մրցելու իրար։ Չէ, բապշե խորեն էլ այդ համակարծիք, ոտև էլ իր կողմիցել եմ լսել ես տեսակետը, որ նույն սեռի ներկայացուցիչները միշտ մրցում են, չգիտեմ ինչի, իրենց մոտ կարծիք ու տպավորություն կա, որ պիտի ապացուցեն, որ ավելի լավն է։ Ամեն սեռը իրա սեռի հետ է մրցում, տղաները տղաների, աղջիկները աղջիկների։ Ստացի դամար երևի նկատել եք, որ նույն սեռի մարդիկ ավելի վատ ընկերներ են լինում, քան ասենք աղջիկներ կա, չէ՞, ասում են ես տղաներիդ ավելի լավ ընկերություն եմ ունեմ, քան աղջիկների, նրանից է, որ հակառակ սեռը քեզ չի նախանձում, քո չի մրցակցում, տակը չի փորում, սովորաբար ավելի հանգիստ է նմանատիպ հարաբերություններ ընկերական անցնում, ու այս առումով ինձ թվում է շատ մեծ դեր ունի տան տղամարդը, ոնց են անում էլ հայ տղամարդիկ, սովորաբար շարները քաշած, ախպերին ճուզում է, կարեք մենակ ես մի խաղեք։ Ինձ թվում է տղամարդու վայել չի, որ իրանք իրանցում այդ կանացի խոսակցունը, բայց իրական մեր ասում է իրանք են կաշան էպել։ Հա, իր համար են երկու կին կրիվ տալիս, ուրեմն եքի կոնեպիտի ինչ-որ մի ձև
Չէ, տղամարդուները շատ կան։ Որ ասա, քանի անգամ եք լսել կանած, ովքեր ասել են բաժանվեցին, որովհետև սկեսուրս կյանքս ուտում են, իսկ ամուսինս կամ մորներ պաշտպանում, միշտ ենց են ասում, կամ ասում են, որ չեր խառնվում։ Օքեյ, նախ եկեք հասկանանք մի պարզ բան, պաշտպանել մորը միշտ կամ պաշտպանել կնոջը միշտ, երկու պարագան էլ սխալ է, որովհետև ոչ կինը կարող է միշտ ճիշտ լինի, ոչ էլ սկեսուրը կարող է միշտ ճիշտ լինի։ Այդպես մարդ չկա, որ միշտ ճիշտ լինի։ Այսինքն էստեղից դա կարևոր, այն գիծը, որը խորենի մոտ իդեալական արտահայտվում է, օբյեկտիվություն։ Սիտուացիան նայում է տղամարդին, ինքը պիտի հասկանա, եթե իր մայրն է մեղավոր, չեմ ասում, «Մամ, ինչ ես արել, ինչ ես կան», տենց չէ։ «Մամ ջան, էսպես, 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 ախր տեն չի լինի, ախր ինքն էլ ա վիրա», եւ նույնը հակառակը, այսինքն մեղմոր են, բայց հասկացնի, որ դու սխալ ես այս պարագայում, ու այդ դեպքում երկուսն էլ իրանց լքված, մենակ, անտեսված չեն զգա ու կարծում եմ մի քիչ ավելի կխաղաղվեն։ Դե երկու կարևոր գործոն կա, բաբշե, մեկը այդ մրցակցությունն է, որ նշեցինք, ուղղակի մարդիկ պիտի հասկան, որ ամեն մեկը տարբեր է, ամեն մարդ ու այդ շատ լավ է, ու իրանց իմացած է այդ վեշտական ճշմարտություն չի ու ուրիշի վզին պետք չի փաթաթել։ Այդ մեկ, և երկրորդը, որ ես ասեմ, ինչև դու հիշես, հա, իսկ թվում է, եկեք վերցնենք մի հատ օրինակ, եթե արդեն հարս ու կեսուր ապրում են միասին, այսինքն առանձին ապրելու տարբերակ չկա, հիմա կանդրադառնանք հոսքին, ուրեմն շատ կարևոր այստեղ հետևյալը, որ սկեսուրը իրա վրա չվերցնի դայակի ուսուցչի դեր, այսինքն աղջիկ ջան էսպես չի, աղջիկ ջան էսպես նստի, աղջիկ ջան իմ տղան աղը քիչ է սիրում, տղես աջիկա է ուզում, բա չես փակելու արդեն աշունը, այդ պոզիցիայից դուրս գա, իսկ հարսն էլ բունտարկայի պոզիցիայից դուրս գա, ոնց թե դու իմ մաման չես, ես կարամ առանց քեզ էլ, ես ջահել եմ, բայց այդ չի նշանակում, որ ես չեմ կարա, այդ երկու կողմը ասենք շատ կատեգորիկ ու շատ սուրանկյուններ են ստեղծում, որոնք էլ արդեն առաջացնում են conflict։ Հա, to be continued, ուրեմն երկրորդը իմ կարծիքով այդ էնա, որ այդ սխալ մարդիկ, չգիտեմ ինչի ամաչում է սխալվելուց, բայց բոլորս ենք սխալվում ու մինչև կյանքի վերջ չենք սխալվում։ Ավելի շատ ամաչում են սխալն ընդունելուց։ Դե հենց էդ է, ես հենց էդ նկատում ունեի, այսինքն չէ, սխալվում են, ամեն դեպքում սխալվում են, բայց ոնց որ չեն ընդունում իրանց սխալ, ոնց որ դա իրանց թվա ինչ-որ ամոթ բան, որ բայց այդ իրականում իմաստության նշան է, խելքի նշան է, այդ նշանակում այդ մարդը զարգանում առաջ է գնում, այն մարդը, որ ասում, օրինակ ես սխալ եմ եղել, ես հարցում, իր բերանով բարձրաձայն ասում է, այսինքն որ մարդը կարնա իր սխալը ընդունի, կոնկրետ։ Օրինակ հիմա դա իմ ժիզնինի պոզիցիան է, ես փորձում եմ անընդհատ ինքս ինձ իմ սխալները խոստովանել ու դա տրամպլին է հանդիսանում Միքայլով էլ աճելու, այսինքն երբ որ դու վերլուծում ես սիտուացիան ու հասկանում ես, որն է սիտուացիա մեջ քո մեղքի բաժինը, դու նախաջորդ անգամ դա չես անի, երկրորդ դու կանես ճիշտ հետևություններ, որպեսզի նույն իրավիճակում չհայտնվես, եւ երրորդ վերջապես, եթե զգում ես ոնչ-որ մեկին նեղացրել ես, կարելի է եւ ներողություն խնդրել, ես սովորել եմ դա անել տարիների ընթացքում, իհարկե այն մարդկանցից, ովքեր իսկապես ոչ թե արժանի են դրան, այլ իմ վերլուծության արդյունքում իսկապես դժողի դերում են եղել, ասենք ես մի փոքր չափս անցել եմ կամ ագրեսիա եմ ցույց տվել կամ նեղացրել եմ, հիմնական ամուսուս է դերում, ես կարամ այդ պահին իմ սխալը հասկանամ եւ ներողություն խնդրեմ, գիտեմ։ Ու հա, տղամարդու դերը, տղամարդը իրական շատ մեծ դեր ունի, այսինքն պետքա տղամարդը ոնց որ կշերքն է այդ հարաբերությունները, մի նժարին մայրն է, մի նժարին հա իրականն է, ինքը պիտի բալանսավորի, ինքը պետք է նենց անի, որ երկու նժարը իրար հավասար միշտ լինի։ Ոչ թե թողի թռնի այդ։ Այսինքն ոչ պետք է մորը բան անել, անուշադիր լինել, կնոջ կողմը սենց, այսինքն կոմունալապահություն պետք չի անել, դի օբյեկտիվությունը պահել, ու ուշադրությունը կիսել հավասար կնոջ մոր միջև։ Եվ կա դրա հակառակը։ Այսինքն որտեվ ոսոր մայրը այն մարդն ով կյանք հա տվել, այդքան ջանք հա թափել, մեծացրել է ու ոչ մեկ չի կարա փոխարինի մորը, ու պետ չի աչկա թող անել, կինն էլ ուրեմն իրա երեխեքի մայրն է ու իրա կինն է։ Եվ մարդ ում հետ պիտի անցնես
ենթադրական ամբողջ կյանքի ընկերն, այսինքն երկու մարդն են շատ կարևոր մարդիկ են, ու այդ մրցակցության իմաստը ինչի՞ չեմ հասկանում, որտեղ մեկը մյուսին չի կարա փոխարին։ Այ հենց էդ է, իրենք խաղում են, այսինքն ոչ թե հակառակ թիմերում, որպիսի մրցակցեն, այլ հանուն նույն մարդու, եթե այդ գիտակցումը գա, ես բավական միշտ գիտես ինչը չեմ հասկացել, մտածել եմ, եթե մայրը սիրում է իր տղային, եթե կինը սիրում է իր ամուսնուն, արդյոք դա թույլ չի տալիս իրենց գիտակցել, որ ոչ թե պիտի շուն ու կատու հարաբերություններ ունենալ, այլ այնպես անել, որ իրենց սիրելի տղամարդը երջանիկ լինի։ Այդ ֆակտորներն է, հիմնական սկեսուրները, իրանք մայրերը սովոր են, չէ՞, որ մինչև հարսի գալը կոպիտ ասած իրանք է ռուլի տանում, ռեկավարում են, այո, ռեկավարում են տնտեսությունը, տան, կենցաղը, ամեն ինչ իրանք են ռեկավարում։ Եթե գալիս ասեմ, արդեն ոնց որ մայրը զգում է, որ իր այդ գահը սկսում է շարժվել, ու այդ ինքը դրանից ընկնում է տագնապի մեջ։ Ինչա ինքը վախենում է, որ հարցը, որը գալիս, ա միտված է իրան քցելու, տղային վերցնելու։ Այսինքն ինչ որ հարցի դիտարկը որպես բողոք։ Կան հարցներ, որ իրոք տենց են անում, մեզ չի, որ հարցները, ասենք, մարդուց մարդ տարբերություն։ Ուզում եմ, որ այսօրվա զրույցը լինի համազոր, որովհետև ինչքան էլ ուզում ես կեսուրների դերեր տանեմ, բան, հարցներ դերեր եմ տանում, բայց կեսուր ավելի, կամ կեսուրների ճոր գրոտեսկային վերլուծություններ անեմ, կերպարային, միևնույն է, ես գտնում եմ, որ ինչպես լավ սկեսուրներ կան, այնպես էլ լավ հարցներ եւ հակառակը, եւ միանշանակ ասել անհնարին է, որտեղ կան մեկ-մեկ շատ լավ նվիրված սկեսուրներ, ու անշնորհակալ չգնահատող հարցեր, ոչ իրանց արժանի հարցներ։ Հա, այդ ցելա լինում, հակառակն էլ լինում, բաբշե ես միշտ ասում, ցանկացած սիտուացիա, որ քննարկում ենք, դա չի կարա վերաբերի բոլորին, այս բան գոյություն չունի, որ բոլորին կվերաբերի։ Մի խոսքով, եթե ուզում եք ապրել երջանիկ ու առանձին ապրելու հնարավորություն չունեք, սիրելի սկեսուրներ ջան եւ սիրելի հարցներ ջան, մի շատ կարեւոր քայլ արեք, դադարեք իրար հետ մրցակցել եւ երջանկացրեք ձեր սիրելի տղամարդուն, մի դեպքում երեխային, մի դեպքում ամուսնուն, եւ ամեն ինչ լավ կլինի։ Իրար օգնեք, ոչ թե խանգարեք, իրար հետ նույն թիմից եղեք, ոչ թե իրար դեմ դիմաց պայքարի դուրս եկեք։ Դժվար բան է, որովհետև այդ անելու համար շատ իմաստություն է պետք երկու կողմին էլ, այսինքն մեկը հասկանա այդ մյուսը, չէ, չի ստացվի, պիտի եւ հարսը եւ սկեսուրը հասկանան դրա խորությունը ու փորձեն իրար հետ սենց ջերմ լինել, այսինքն որ ասում է, ես քեզ աղջկոս պես կընդունեմ, իսկապես ընդունի, մամ ջան, երբ որ ասում է, իսկապես համարի, ոնց որ երկրորդ մայր, այսպես ասեմ, հա, կին, ով որ ծնելա իր համար ամուսին, որ մեծացրելա, մանավանդ եթե այդ կինը լավնա, բարիա եւ միայն ամենալավնա ցանկանում իր երեխային ու նորակառույց ընտանիքին։ Մի խոսքով, եղեք երջանիկ, դամարդիկ էլ թող իրանց հերթին այդ պատասխանատվությունը, որ վերցրել են, իրանք են բերել կնոջը, ձեռքերը մի լվացի, ձեռքերը չլվան, Պոնցի Պիլատի պես, հա, ու այդ պատասխանատվություն շարունակեն ու բալանսավորեն, իրանք շատ մեծ դեր ունեն հարաբերություն, այդ կնոջ խոսակցություններ չի, պետք չի տղամարդը ընկնի էս տղամարդուց, ի՞նչ է գալիս, տղամարդուց գալիս է երկուսին հավասար ուշադրություն, հարթել կոնֆլիկտները ու ոչ մեկի կողմը չվերցնել։ Եթե դա որտեղ հակառակ ռեակցիա տան, եթե կամ կինը, կամ մայրը զգացին, որ դուք անընդհատ ենք կողմնապահություն չանեք, իմացեք ագրեսիան քարապատվելու է, պրոբլեմները քարապատվելու են, դա համար եղեք խելամիտ, սիրեք եւ եղեք սիրված, իսկ մենք կհանդիպենք հաջորդ կհակաճառեմի եթերում։ Ինչքան ակտիվ լինեք, կոմենտները շատ լինեն, մեկնաբանությունները եւ դիտումները շատ լինեն, այնքան արագ դուրս կգա հաջորդ թողարկումը։ Հաջողություն։ Աշխատավար ստանալու եմ, որ այսքան բլբլում եմ։ Տեսնենք։ Էն էլ քո հետ ներումներս քարից, հա։ Դե քո պահանջարկը ուրիշ է։ Տան շալվարս հիմա որ վերկենամ կերևան, բայց պիտի գնում։ Չերևաց։ Ինչ լավ է։